Հարգելի հեռուստադի տողներ, շարունակում ենք ուղիղ հեռարձակումը եւ նրանց, ովքեր Ֆորտունա Մարզայինի հեյաթերով են հետևում հարակվեի արդյունքների ամփոփման գործընթացին, տեղեկացնենք, որ Դիանա Մարտիրոսյանը այս պահին ավելի թարմացված տվյալներ ունի եւ հեռախոսագծում է։ Դիանա, դու եթերում ես, ինչպիսին է պատկերը քվեարկության այս ժամի դրությամբ։ Բարի կես գիշեր, Էմինե։ Բարի կես գիշեր։ 31 հանրակրթվեի ընտրատարածքային հանձնաժողով են գալիս տեղամասային հանձնաժողովների նախագահները, որոնք համաձայն ընտրական գործընթացի պահանջների հանձնում են պարկը և ընտրական փաստաթղթերը։ Այս պահի դրությամբ նախնական տվյալները նախամփոփ տեսքով ասեմ, ԱՅՈ քվեարկել է 4460 քաղաքացի, 3360 քվե ոչի օգտին է, իսկ 419 քվե անվավեր է ճանաչվել։ Այժմ նախնական տվյալ ըստ տեղամասերի. Տիվ 30.02 տեղամասում ընտրության իրավունք ունեցող 1712 կոնտրոլից մասնակցություն են ունեցել 607 քաղաքացի. 188 մարդ քվեարկել է ԱՅՈ, 383 մարդ ոչ եւ 36 անվավեր ձայն ունենք։ Անտարամուտ համայնքում 259 մարդ իրավունք է ունեցել մասնակցելու ընտրություններին, սակայն մասնակցել է 206-ը։ Անակվեին 148 մարդ ասել է ԱՅՈ, 49 մարդ ոչ եւ 8 անվավեր քվեարկիչ է ճանաչվել։ Անցնենք 31-46 տեղամասին, 495 ընտրողից իր ձայնն օգտագործել է 229 մարդ, ընդ որում 130 Հայաստանի Հանրապետության քաղաքացի մայր օրենքի փոփոխությանը կողմ է քվեարկել, 89 մարդ դեմ եւ 10 անվավեր քվեարկիչ ունենք։ Տիվ 31.05 տեղամասում 1129 ընտրողից իր մասնակցությունն է ցուցաբերել 339 մարդ, որոնցից 116-ը քվեարկել են ԱՅՈ, 199 ոչ եւ 24 անվավեր ձայն ունենք։ Դիանա, Տիվ 31, լսում եմ, հայտնի։ Լավ, շնորհակալ։ Տիվ 31.01 տեղամասում 1932 մարդ հնարավորություն է ունեցել քվեարկելու, սակայն ընտրություններին մասնակցել է 695 մարդ, ընդ որում մեծամասնությունը ոչ է ազդել մայր օրենքի փոփոխությանը, այսինքն 446 մարդ, 224 մարդ քվեարկել է ԱՅՈ եւ 25 ձայն անվավեր է ճանաչվել։ Եղեկնոտ համայնքում 642 կոնտրոլից 289 մասնակցել է հանրակրթվեին ունենալով 131 ԱՅՈ, 126 ոչ եւ 32 անվավեր ձայն։ Տիվ 31.09 տեղամաս պատկերը հետեւյալն է. 998 ընտրողից 398 մասնակցող, որոնցից 144 ԱՅՈ, 229 ոչ եւ 25 անվավեր։ 31.04 տեղամաս 1513 ընտրության իրավունք ունեցող քաղաքացուց միայն 32%-ն է մասնակցել ընտրություններին, 36%-ը քվեարկել է ԱՅՈ, 58%-ը ոչ եւ 6%-ն անվավեր է ճանաչվել։ Դեպի համայնքում քաղաքացիներից 298 մարդ մասնակցել է մայր օրենքի փոփոխության հանրակրթվեին եւ 125 մարդ կողմ է փոփոխությանը, 136 մարդ դեմ է քվեարկել եւ 28 ձայն անվավեր է ճանաչվել։ Չկալով համայնքում 137 ընտրողից 119 գնացել են ընտրություններին, սակայն 65 մարդ ասել է ԱՅՈ, իսկ 44-ը քվեարկել է ոչ, 10-ը քվեաթերթիկ անվավեր է ճանաչվել։ Այժմ ուսումնասիրենք Տիվ 31-45 տեղամասի թվային պատկերը. 617 մարդ կարող էր մասնակցել ընտրություններին, 358 մարդ մասնակցել է, 235-ը ասել են ԱՅՈ, 106-ը ոչ, 17 ձայն անվավեր է ճանաչվել։ 31-03 տեղամասում ընտրության իրավունք է ունեցել 1512 մարդ, իրենց իրավունքն օգտագործել են 505 մարդ, այսինքն ընտրողների 33%-ը։ 153 ընտրող քվեարկել է ԱՅՈ, 330 ձայն ոչ եւ 23 ձայն անվավեր է ճանաչվել։ Հետաքրքիր է, որ տարբեր տեղամասերում ճարտիկները տարբեր են ըստ տարածաշրջանի։ Մենք աշխատում ենք հատուկ ռեժիմով եւ առաջիկա թողարկումներին կներկայացնենք նոր տեղամասերի թվային պատկերը անպայման ամփոփելով ինչ այդ ժամի ընթանոր պատկերը։ Տրիմինե, շնորհակալություն Դիանա Ծավալուն նյութի համար։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութ մարզի հյուսիսային տարածաշրջանի մասին, թե ինչպես է հանրաքվեն անցել Վանաձոր, Ստեփանավան եւ Տաշիր համայնքներում։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերից մեկը Բաղարավոտից աշխատում էր մարզկենտրոնում ու Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանում։ Նկարահանումները սկսվեցին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղակայված 30:37 ընտրական տեղամասում։ Քվեարկությունն այստեղ, ինչպես մեր այցելած մյուս տեղամասերում, սկսվել էր ճիշտ ժամանակին։ Հանձնաժողովի կազմը, ինչպես նաև դիտորդական առաքելություն իրականացնող անձիկ, իրազեկ էին քվեարկության կարգին, հաշվի առնելով, որ կապրենք ավելի բարեկեցիկ կյանքով եւ այս բարեփոխումը միգուցե եւ
Ինչ-որ դրական շարժ նկատենք դրանից ելնելով։ Նկարահանող խմբի հաջորդ կանգառը Վանաձորի 29 կոտորակ 8 ընտրատեղամասում էր, այն է 17-րդ դպրոցի շենքում։ Նկարահանման պահին իր քաղաքացիական պարտքը կատարել էր 45 մարդ։ Առաջին անգամ քվեարկողներն ի դեպ այս տեղամասում հանդիպում էին անակնկալի շնորհավորանքի ու ծաղկե փնջի տեսքով, և դիտորդները և քաղաքացիները հանրաքվեի գործընթացից գոհ էին։ Ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ կարգին է։ Կեսօրին արդեն տաշիրի 32 կոտորակ 5, այնուհետև 32 կոտորակ 2 ընտրատեղամասերում էինք։ Այստեղ ըստ ամենայնի որոշ դժվարություններ էին առաջացել կապված ծրարը քվեատուկ գցելուց առաջ կնքելու հետ, որոշ դժվարություններ էլ առաջացել էին անձնագրերի համապատասխանության հետ, որը հանձնաժողովի անդամների և դիտորդների ուշադրությունից չվրիպեց և ձեռնարկած քայլերի արդյունքում արագ վերացվեց։ Խոչընդոտներ, ոչ մի խոչընդոտ, ես ինքս ընտրել եմ։ Ոչ մի դեպք, ոչ մի առանձնապես դեպքեր չեն գրանցվել, ամեն ինչ նորմալ է։ Պետք է ծրարը կնքեն, նոր գցեն, զգուշացնում ենք 1-1, բայց ընդհանուր 80-ից 90% տեղեկացված են, շատ քիչ որ չգիտեն։ Իսկ արդեն 32 կոտորակ 1 և 32 կոտորակ 3 ընտրատեղամասերում և քվեարկության մասնակիցների թիվն ներմեց և քաղաքացիների ակնկալիքները։ Հանրաքվեի ընթացքից գոհ էին ոչ միայն վերջիններս, այլ նաև ընդդիմադիր դաշտի վստահված անձիկ։ Բնական հունովը գնում գործընթացը։ Թերություններ չկան, բան չկան։ Շատ լավ, ամեն ինչ շատ լավ կլինի։ Տեղափոխվենք Ստեփանավանի տարածաշրջան։ Ժամը 4-ից 6-ը այստեղ ընտրատեղամասերում քաղաքացիների մասնակցությունը փոքրինչ պասիվ էր։ Ի տարբերություն նախորդ տեղամասերի, այստեղ վստահված անձիկ քիչ էին, փոխարենը դիտորդներն էին շատ։ Նախորդ տարիների ընտրությունների հետ համեմատած համարյա փոփոխություն չկա։ Նշված ոչ մի տեղամասում նկարահանումների ընթացքում անվավեր քվեաթերթիկների մասին տեղեկություններ չեն եղել։ Ձեր քվեարկողներին օգնողները գրանցվել են համապատասխան մատյաններում, իսկ արկաթերությունները վերացվել են տեղում։ Վերջում նշենք նաև, որ Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանի ընտրատարածքների մեր նկարահանող խմբի այցելած տեղամասերը ընտրվել են պատահականության սկզբունքով օբյեկտիվությունը պահպանելու նպատակով։ Հերմինե Յավերյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք թողարկումը։ Տեղեկացնեմ, որ 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից այս պահին կապ ենք հաստատել մեր գործընկեր Անի Հարությունյանի հետ։ Անի, դու եթերում ես, խնդրեմ ներկայացրու, ինչպիսին է ԱՅՈ-ի ու ոչի հարաբերակցությունը քո ընտրատարածքում։ Հիշեցնեմ, որ 29 հանրաքվեի ընտրատեղամասում շարունակվում է երկրի մայրօրենքի փոփոխման համար անցկացված հանրաքվեի արդյունքների ընդունման գործընթացը։ Նախնական ծրյալներով 2706 ծրյակելու իրավունք ունեցող քաղաքացիներից 799-ը կարծում է, որ մեր երկրին պետք են փոփոխություններ, 491-ը կարծում է, որ ոչ, իսկ 36 ծրյաթերթիկ ճանաչվել է անվավեր։ Այս ժամի պատկերն այսպիսին է, Հերմինե։ Շնորհակալություն, Անի։ Այս պահին առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ հանրաքվեի մասին, որից հետո կապ կհաստատենք մյուս ընտրատարածքների հետ։ Հետաքրքիր տեղեկություն մասնակցության ցուցանիշի վերաբերյալս նախնական տեղեկությունների Արարատ քաղաքում քվեարկությանը մասնակցել է ընտրողների 72.6%-ը։ Ակտիվ մասնակցություն են ունեցել նաև Մասիս, Արտաշատ, Եղվարդ, Մարտունի և Սևան քաղաքները։ Իսկ ահա ընտրողների պասիվության իմաստով աչքի է ընկնում Վանաձորը։ Այստեղ քվեարկությանը մասնակցել է ընտրողների ընդամենը 35%-ը։ Սա թերևս բացատրվում է նրանով, որ Վանաձորում գործընթացը եղել է բավականին կազմակերպված և հանձնաժողովները աշխատել են թույլ չտալով խախտումներ ու խնդիրներ քվեարկության տեղամասերում։ Այժմ խոստացված հեռախոսազրույցը Վաչե Մատինյանի հետ։ Վաչե, ինչպիսին են տվյալները քեզ մոտ և ինչքանով են տարբերվում նրանք նախորդ ժամվա հաղորդած տվյալներից։ Հերմինե, նշեմ, որ ես հիմա ևս 13 ընտրատեղամասերից կներկայացնեմ արդյունքները։ 30 կոտորայք 03 ընտրատեղամասի 1050 իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 346-ը, այո, են քվեարկել 130 հոգի, իսկ ոչ են քվեարկել 206-ը, անվավեր ճանաչվել է 9 քվեաթերթիկ։ 30 կոտորայք 05 ընտրատեղամասում իրենց 1780 ընտրողներ իրավունք ունեցող ընտրողներից 568-ն են մասնակցել ընտրում, 336-ը քվեարկել են ոչ, իսկ 178-ը քվեարկել են այո, անվավեր է ճանաչվել, 53 քվեաթերթիկ։ 30 կոտորակ 07 ընտրատեղամասի 1692 ընտրողներից մասնակցել են 543-ը ընտրում,
173-ը քվյարկել են այո, 336-ը ոչ, ամբողջ է ճանաչվել 34 քվյաթերթիկ, 30 կոտերակ 08 ընտատեղամասի 1744 ընտրողներ քվյարկողների մասնակցել են 651-ը, 191 քվյարկել են այո, 419-ը ոչ, ամբողջ է ճանաչվել 34 քվյաթերթիկ, 30 կոտերակ 16 ընտրատեղամասի 1747 քվյարկության իրավունք ունեցող անձանցից քվյարկությանը մասնակցել են 534-ը, 121-ը քվյարկել են այո, 384-ը ոչ, ամբողջ ճանաչվել է 29 քվյաթերթիկ, 30 կոտորակ 18 ընտրատեղամասի 1398 իրավունք ունեցող քվյարկողներից մասնակցել են 703-ը, ընդ որում 387-ը քվյարկել են այո, 293-ը ոչ, ամբողջ ճանաչվել է 23 քվյաթերթիկ, 30 կոտորակ 23 ընտրատեղամասի 1653 ընտրողներից ընտրությանը մասնակցել են 576-ը, այո քվյարկել են 130-ը, ոչ, 413-ը, ամբողջ ճանաչվել է 32 քվյաթերթիկ, 30 կոտորակ 27 ընտրատեղամասի 1836 իրավունք ունեցողներից 708-ն են մասնակցել, ընդ որում 192-ը քվյարկել են այո, 464-ը քվյարկել են ոչ, իսկ ամբողջ ճանաչվել է 52 քվյաթերթիկ, 30 կոտորակ 29 ընտրատեղամասի 1516 ընտրողներից մասնակցել են 560-ը, ընդ որում 141-ը քվյարկել է այո, 385-ը քվյարկել է ոչ, 33 ամբողջ քվյաթերթիկ է, 30 կոտորակ 37 ընտրատեղամասի 1611 ընտրողների 552-ն են մասնակցել, 197-ը քվյարկել է այո, 334-ը ոչ, ճանաչվել է 21 ամբողջ քվյաթերթիկ, ավելացնեմ նաև, որ այսքան 23 ընտրատեղամասերից մինչև այս պահ 23 ընտրատեղամասերից այո քվյարկել են 4305 քաղաքացիներ, ոչ քվյարկել են 8670 քաղաքացիներ, իսկ ամբողջ ճանաչվել է 688 քվյաթերթիկ, Հերմինե։ Շնորհակալություն Վաչե, հարգելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ այս պահից սկսած մոլորակ լրատվականի թողարկումները կարող եք դիտել 30 րոպե 1 պարբերականությամբ, իսկ այս պահին ես ձեզ ասում եմ առայժմ, կհանդիպենք հաջորդ թողարկման ընթացքում։